եւ Ծառուկյանի եւ մյուսների բիզնեսները առերևույթ քաղաքական հրահանգներով փակելով, օրինակ Շանգրիլա մյուսները, դուք գնահատել եք այդ վնասը ինչքան է լինելու մեր տնտեսության վրա, որ այդքան հարկ չվճարեն, այդքան աշխատատեղ կորցվի եւ այլն։ Ընդհանրապես ձեր անձնական, այսպես ասած, ամբիցիաների կամ ձեր քաղաքական թիմի խոստումների համար, որ տալիս։ Ձեր նշած անձի բիզնեսների հետ կապված, ուրեմն չկա մի process, որը սկսել է ընտրությունից առաջ։ Ընտրությունից հետո ամեն ինչ շատ վաղուց process-ներ են, որոնք բոլոր հնարավոր ձևերով, արհեստական ձևերով խոչընդոտվել են, եւ ես Հայաստանի քաղաքացիների առաջ ստանձնել եմ պարտավորություններ, այդ պարտավորությունները պետք է կատարվի։ Ես մարդկանց ասել եմ, որ էսա տեղի ունենալու, էսա մի քիչ կրկոտ եմ ասել, մի քիչ ոչ գրական բառապաշարով եմ ասել, բայց դրանից բովանդակությունը չի փոխվում։ Դա իրականացվելու է։ Հիմա ում դա դուր կգա, ում դուր չգա, դա իրականացվելու է։ Ընտրությունների ժամանակ ստանձնած պարտավորությունները ո՞նց ընտրություն, հա? Այդ process-ները նույն ճոպանուղու հետ կապված process-ները 8 տարի առաջ սկսվել են։ Ուղղակի ամեն անգամ արհեստական խոչընդոտներով հետաձգվել են, նոր եկե հասել, այդ թվում օրենսդրական բացերի պատճառով։ Ես հիշում եմ ճոպանուղու հետ կապված process սկսել այն ժամանակ, երբ որ Ռոմանոս Պետրոսյանը եղել է Կոտայքի մարզպետ։ Ինքն է առաջին անգամ ինձ բերել, որ սենց հարց կա։ Եվ այդ պահից սկսած դրա շուրջ process-ները ոչ մի րոպե չեն դադարել, ոչ մի րոպե։ Պարզապես անընդհատ արհեստական եւ խոչընդոտներ եւ նաև օրենսդրական բացեր։ Հիմա այդ բացերը կարգավ։ Պարոն Մակարյան, գործընկերները սպասում են։ Չհամընկան process-ները իրենց բնականոն ճանապարհով գնում են։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, ես արդեն պատասխանեցի, չեմ կարող չմտահոգվել։ Բայց ես կարծում եմ, որ ինչքան ես եմ մտահոգված, ԵԱՏՄ-ի մյուս գործընկերներն էլ պետք է մտահոգված լինեն։ Հիմա ասենք ԵԱՏՄ-ի մյուս անդամ երկրները Հայաստանից փորձից մտահոգված չեն, 100% համոզված եղեք, որ մտահոգված են, որովհետև բոլորը հասկանում են, որ նույնը կարող տեղի ունենա իրենց հետ։ Սա եթե մենք հիմա արագ չկարգավորենք, սա ԵԱՏՄ-ի քայքայումը դարձնելու անխուսափելի։ Ուղղակի անխուսափելի, ոչ թե Հայաստանի մասին չի խոսքը։ Ես ասել եմ, մենք ԵԱՏՄ-ից դուրս գալու խնդիր մեր առաջ չենք դրել։ Պարզապես եթե այս հարցերը չկարգավորվեն, ԵԱՏՄ-ի քայքայումը դառնալու անխուսափելի։ Ասեցի արդեն։